portrait. Esar zurtsum en modelleri rubrikayı yergortmasına u çekçekner Yurka Anitan Hayastani amenahaydni rijika. Vah. Okay, mi ankamı tanısınayım? Yeah. Harcayım. Esin şu parkı. Ben ankamı notiseyim. No, profesör naimet. Esok topelem. Panelim. Okay, once սկսվեց քո մոդելային կարիերան եւ երբ? Օ, սկսվել է մոտ 7 տարի առաջ, 6-7 տարի առաջ, այս տարի ոնց որ 7-ը կլրանա։ Ու այն որ այս պատմությունը մի հազար անգամ սթորիներով պատմել եմ, եթե Վալերը նայելու է այս վիդեոն ֆոտոգրաֆներից, բարևում եմ Վալերին, որտեղ իրանից է ամեն ինչ սկսվել։ Մենք տենց ծանոթ էինք միջև այդ ամեն ինչը ու ինքը տենց զանգում ասում է նոր կամերա եմ առել, ուզում եմ փորձարկեմ ես էլ տենց համալսարանի երեխա, դեռ պուջուր-մուջուր բաբշե եմ, որ կամերայից խուսափող ինչ-որ մի հատ մուկիկ ու ասում լավ, ինչի՞ չէ, փորձեմ, սիրում էի նոր բաներ փորձել ու տենց հանդիպում ենք կենտրոնում, ինքը ինձ մի երկու անգամ չխկացնում է, մի հատ վիդեո է նկարում, հետո արդեն գցում է այդ ամեն ինչը սոցցանցեր, իսկ մենք գիտենք, որ այդտեղ լավ տարածում է գտնում ինչեր գցես, ու եթե ուզում ես, ինքը իր տեղը գտնում է։ Ու տենց սկսվեց ծանոթները տեսան, ծանոթի ծանոթները, brand owner-ները, ու իմ սկիզբը տենց է եղել։ То есть ես даже չէի մտածում դրանով զբաղվելու մասին։ Այդ ֆոտոշտուդիոները գտած դնեմ վիդեոն։ Հա, okay, okay։ Էն ինչով ես զբաղվում բացի մոդելինգից։ Ամեն ինչով։ Ու թայմ գործում ես, ինչ-որ։ Ունեի, դուրս եմ եկել, որովհետև զգացի, որ իմ համար չի, օրինակ, ամբողջ օրը նստել մի տեղում ու կոնկրետ ինչ-որ մի բանով զբաղվել։ Այո, բոլոր մոդելներ բանավոր տեսնում են ֆրիլանս մոդելինգի ինչ կայֆ է, որ ցած ազատ դոզ որոշում բան։ Հա, չէ։ Հետո ինձ վեցը մի քիչ Yeah, office-ը այնքան էլ բան չի։ Ну, вообще даже art-ով զբաղվող մարդիկ ինձ թվում է չեն նստի office-ում։ Любой ֆրիլանսեր դրա հետ համաձայն չի, ավելի լավ է վերցնես գնաս միտեղ կաֆեում նստես, քո գործը անես ու դու քո գրաֆիկի տերն ունես։ Մի խոսքով դուրս եկա ու սկզբից որոշեցի հետ գնամ երկելուն, որովհետև շատ լուրջ զբաղվում էի փոքր ժամանակվանից այդ ամեն ինչով, բայց զգացի, որ ստեղ դա չի զարգանա եւ որ մի քիչ հեռու նայենք, այդքան էլ պերսպեկտիվն չի։ Եվ հատեսիլ կդնեի։ Այդ ժամանակ ես էս չէի մտածում։ Ուշ չի։ Դե հա, ու մի խոսքով հետո սկսեցի խորանալ ավելի շատ բանի մեջ, ոճաբանության մեջ, սկսեցի ոճաբանությունով զբաղվել։ Դե մի բաններ կողքից, ասենք, կորսետներ եմ վաճառում։ То есть это просто այն որ для души էլի զբաղմունք։ Այդ էստը։ Հա։ Բայց դու մասնագիտությամբ ինչ ես, ես գիտեմ։ Օ, այդ բավշը է, որ ես մարդիկ կմտածեն այս աղջիկը ով է։ Մասնագիտությունը իրականում տարածաշրջանագետ եմ ազիական շրջանների՝ Ճապոնիա, Չինաստան, Կորեա, Կորեան ավելի խորացած։ Ու ես չեմ ընտրել դա։ Դա իմ ծնողներն են ընտրել, ելնելով նրանից, որ ես փոքր ժամանակ ազիական բանով, հա, տարված էի այդ դորամաներով եւ այլն, իրանք որոշեցին հա, Իրանում կակրաս կտանենք ռաուտ հող բաների գեներիզինը սովորի, որովհետեւ այդ ժամանակ հայրենի հետ էլ խնդիրներ ունեի ու ինձ ռուսական կրթություն էր պետք, հայկական ու տենց թեքումով համալսարանում ես հաստատ սաղ չէի մնա։ Okay, բայց չես աշխատել, չէ՞, մասնագիտությամբ։ Փորձել եմ աշխատեմ, զգացել եմ, որ միայն օֆիսային աշխատանք է ու դուրս եմ եկել։ Ինչն ես ամենաշատը սիրում մոդելինգի մեջ։ Ոյ, ամեն ինչ։ Լավ, ինչ չես սիրում, տեսնեք ամեն ինչ։ Ну, եթե պոզիտիվ կողմից նայենք, դա մի հատ մեծ սեր է իմ համար, որովհետև ես խոյ եմ ու ահա որ սիրում եմ ուշադրության կենտրոնում լինել ու ես սկսել եմ դա չթաքցնել ու քանի որ կամերան եւ ֆոտոշութերը այդ ամեն ինչին զապահովում են ես սիրում եմ այդ գործը ու կանոնել կամերայի դեմը պրոստը որտեղ քեզ նկարեն դու սիրունանաս բան ես էլ շատ եմ սիրում ու մոդելինգը ստիպում է որ դու դիսցիպլինա ունենաս քո հանդեպ քո մարմնի հանդեպ քո առողջության հանդեպ դա էլ է իրան լավ կողմերից մեկը որը իր ճյուղերը ունի, եթե մի քիչ պիրիբարշից համահանես վատա լինելու։ Այո, շատ տեսեք դրանից։ Այո։ Ինչը չես սիրում։ Անելը։ Ուշացումներ չեմ սիրում։ Ու դու որս քանի 20 That sucks. That's just what No. Okay. What's the serum card that can you match? I don't know, I was thinking, you might continue this. Մի հատ կարողա խնդալու հնչի, մի հատ դեպք պատմեմ։ Ուրեմն ես ես երևի 4 տարի է էքստենշններով եմ մանգալի, այսինքն մազամ դնում։ Որովհետև փոքր ժամանակ ես ունեցել եմ երկար մազեր, ես իրենց կտրել եմ, որովհետև նու подростковый период мне хотелось выпендриться։ Ու տենց ինձ մաման անդադ հիշացնում էր, բա հիշում ես այդ քո երկար փարթամ մազերը դու դասուտա, ու ես գնում եմ մազը կցնում ու դառնում դրա գերին։ Любая зависимость это зло։ Ու դառնում դրա գերին, ֆինանսներ եմ ծախսում, բավականին մեծ 4 ամիսը մեկ կարեկցիայի եմ գնում, տարին մեկ ինչ-որ մազ եմ առնում, մազներ բնական դե բարձա էժան չի։ Ու ես զգում եմ, որ իմ ամբողջ աշխատածի հալալ կեսը գնում է այդ դրան, որ ես պրոստ ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցեմ։ Ու գիտե երևի մի երկու շաբաթ առաջ ես հանում եմ այդ մազը, ու ինձ սկսում են նկարանում են առաջարկներ ուղարկել, ու ես ասում եմ, գիտեք ինչ, հիմա մազերս կարճա, չեմ կարա, ոչ թե չեմ կարա, եթե դες պրինցիպիալ չի, օքեյ, ես կգամ։ Ու տենց մի 3-4 նկարա անում, պրոստը քենսլա լինում, որովհետև ես մազի երկարություն էլ չունեմ։ Պարզ է մոտս ահա որս էս ինչ-որ ապաթիա է սկսվում։ Դե իրեն միջստեղ։ Հիմա է հաստամազերը։ Հա, թու ես ասում եմ։ Լավ է, որ այդ ժամանակի ընթացքում պրոստը ես չեմ թափել, չեմ քաչալացել, որտեղ ինչ ասես գրքից եկել էր։ Մի խոսքով Ես կորցնում եմ ու նրանից, որ ես կորցնում եմ, իմ մոտ sense ներքին ինչ-որ կոնֆլիկտ է սկսում, որ նյոժալի քեզ մենակ դրա համար է սիրում, անջան չկաս, այդքան որ ապացուցես, որ այդ չի քեզ բնորոշում։ Ու սկսվում է խնդիրներ իմ անձնական կյանքում դրա պատճառով, որտեղ ես անընդհատ անտրամադիր եմ, սկսվում է ահա որ գլխացավ, որտեղ ես անընդհատ ստրեսի մեջ եմ, ու խոսքի կարողա մի քանի օր չանցնել այդ գլխացավը։ Ու գալիս է մի բան, օր, որ sense մի հատ ահա որ միգրեն է մոտս սկսում, դա ստաժավոր միգրենշիկ եմ էլի, սրտխառնոցով, սրտխփոցով ամեն ինչով ու սաղ նրա պատճառով, որ ես պրոստը դրանով ծանրացրել եմ։ Ու ես գալիս եմ այն մտքին, որ ախպեր ոչ մեկ ու ոչ մի բան այդքան չարժի, առողջությունից առավել ոչ մի բան չկա։ Իսկ այդ 4 սյոմկեն էլ, օքեյ, եթե դες մազեր պետք, գնացեք ինչ որ ուրիշ մեկին ճարեք, sense թենց ընտրողը կընտրի։ Ու հա, չպետք է էլի, դու քեզ փոխես, որ մարդիկ քեզ հավանեն։ Մնայքով իշքան այս ոլորտում երևի մազերը դա գույնը, երկարությունը եւ ինչ-որ ջրահարցի էֆեկտը, որ կարճ կապը դրա պատճառով չեն ուզում, բայց ասեն դու չպետք է դրանից նեղվես, դու պիտի ուղղակի sense սպասես, որ ինչ-որ հաճախորդի տիպաժի մեջ արդեն դու կտեղավորվես։ Որ թե քեզ փոխես, նեղացնես, ոչ մեկ այդքան չկա, որ դու քեզ նեղացնես, էլի, ոչ մեկ։ 100%։ Ու այն որ sense էդ էլ պետք է մեջից տանես, որ խոսքի կողքից նայես, ասես, տես ինքս սյոմկա ունի, ես չունեմ։ Okay, այդ շատ sense չգիտեմ, դուք լրիվ տարբեր մարդիկ եք, քո երկրորդը չկա։ Ու there's a reason, որ իրան են ընտրել, ոչ թե քեզ։ Այնքան շատ է այդ ոլորտում։ Հա։ Ես հազիվ եմ ազատվել դրանից, որովհետև խոսքի չգիտեմ։ Իմ մոտ դրա պատճառով ինչ-որ eating disorder սկսվեց, որտեղ ուրիշներ նկարվում էին, ես չէ, վայ, ուրեմն ես պիտի փոխվեմ, ուրեմն ես պիտի ավելի նիհարամ, ավելի բոյովանամ, գնամ, չգիտեմ, այս ինչս վիրահատեմ, ահա որ էր ուղղակի, ու հետո նենց պայքա, sense հոգնեցի, ասեցի ախպեր, լավ, всё, ով ինչ մնա, ես պրոստը գնում քնեմ, ինչ որ կյանքովս ապրեմ, կնի, չէ, որտեղ sense չի կարելի այդքան ինքդ քեզ նեղացնել, էլի։ Դա ճիշտ ես ասում, դու ինքդ քեզ նեղացնում ես, ինչի համար, եթե այդ մարմինը քեզ տրված է, որ դու ապրես, որ դու զգաս ես կյանքը, վայլես ամեն մի վայրկյանը, ու ամենավատը այն է, որ դու դրան հասնում ես, երբ որ դու ֆիզիկապես վատանում ես արդեն այդ վիճակից, դու հոգնում ես քեզ նեղացնել, դու լավ ապրել, վսյա գնացեք, որ ներսդ մի հատ գնոմիկ գոռում ասում արա ստանյատ մինյա, էլի, որ դու քեզ նեղացնում ես, ուրիշները որ քեզ նեղացնում են, դու չես զգում դա։ Ես թույլ ես, այլ ասում հա դա ճիշտ է ասում, բայց որ դու քեզ պաշտպանում ես, ուրիշները sense նո։ Հա, ախպեր, բայց հախիա ճիշտ ասում, ինքը ով է որ ճիշտ ասի, բաբշե ոչ մեկի իրավունք չի տվել դիմացինի արտակինը քննարկել, եթե օրինակ դու պլաստիկ վիրաբույժ ես, օքեյ։ Դե նայ մոդելինգում օքեյ որ քո արտակինը քննարկեն, բայց ոչ որ հասնի վիրավորանքի, ոչ որ օրինակ դու քեզ սկսես վազ գալ դրա պատճառով, չգիտեմ, կան ուղղակի ասեն դու մեր տիպաժը չես, ուրիշ մարդ ենք մանգալ ես նկարմանով, всё, ստացություն։ Ասենք ինձ մի հատ սյոմկայի էինք անջել, էլի նախորդ օրը անվանորի բան էր շուտ, հա, նախորդ օրը գեցին, բա Ջինջան, ոնց որ շուտը հետաձգվում է, ինչ որ տեղի հետ կապված խնդիր կա, Ասում եմ օքեյ, բայց գիտե որտեղ այդ կապած խնդիր չկա, որտեղ իրանք կապեր ունեն, որտեղ այդ կապած խնդիր չէր կարիներ։ Ոչմ, հաջորդ օրը, նկարման օրը, իրանք բեքսթեյջներ են գցում, ու ես բոլորին հետևում եմ ջոկի, ու իրանք գիտեն, որ ես բոլորին հետևում եմ։ Սենց ասում եմ, լավ իմաստը խաբել են, ասենք կարակ ուղղակի ասեք, չգիտեմ, դու արդեն նկարվել ես այդ բրենդի համար, ոնց որ հաշվի չէին գարել, այս անգամ չէ, հաջորդ անգամ, կամ չգիտեմ, ձին կներես, այս անգամ մի քիչ ուրիշ տիպաժի մարտերման գալ։ Արա, խաբես, ասես, ասենք չգիտեմ, տեղի, ասենք գիտեմ, որ տեղի հետ կապած խնդիր չունեք, ու մեկը իմանալ է, որ նկարել եք։ Ինչ անդուրա։ Այսպես ամսուրդ էլի։ Իսկ ես լրիվ չգիտեմ, կան կարողա մոդելներ կան, որ օքեյ չեն, որ իրենց ասեն դու մեր տիպաժ չես, բայց ես լրիվ օքեյ եմ դրա հետ, էլի, դա ճիշտ թորի ես մանեի մոռացեք, ստացի գնամ անել։ Կանես անպայման, դա սվիտո է ձևը։ Որտեղ ես շատ օքեյ եմ, որ օրինակ ինձ ասեն, կներես, դու մեր տիպաժ չես, ոնց որ քննարկման այդ փուլը լավ չէինք բանարել։ Մոշուց տեսություն։ Դա ադեկուատ խոփ է։ Չտեղ է կապած խնդիր կա, ժամը դես, եղանակը ախպեր լավ։ Come on, որ չէ գնի ստացի ճոկում եք խոփ։ Չէ, ով որ տենց արել է, իմացեք լավ բան չեք արել։ Պետք է ասեմ։ Ամա չեք, գնացեք անկյուն կանգնեք ու ամա չեք բաբշե։ Ոնց էս պայքարում որ սիրես արտակինը։ Ա, խոսացինք արդեն, ու ոնց է պայքարում։ Ունեք ինչ կայլեր ես անում, որ ինքդ կեզ հետ ավելի նուրջ լինես, ավելի սիրես։ Օրինակ ես իմ հեռախոսի էկրանին իմ մանկության նկարն եմ դրել, ու երկու ասած իմ մանկության նկարն է, Ալիկին է հետո իմը։ Դենց եմ բացում, որ սեզ թերթում եմ շատ խմբել է։ That's so cute։ Հա, հետո իմ ստայ պրոպիկներ եք եմ փոխել ընդհամներ պրոպիկներ, իմ հետ տենց վատ չէի խոսա, ու հիմա ես, որ իմ հետ ուզում եմ վատ խոսամ, սպոս նարանգարից, ես ջոտ, այդ նայցել ես հիմա իմ հետ եմ խոսում, ասենք ոնչ որ բան ալինում, ինձ ներում եմ, ասում եմ լավ օքեյ, արել ես սրա պատճառով, էլ չես անի, ներիք ես, անցի առաջ, ու վսյո, հավաք չեմ ասում, լավ դա էլ չեմ անի, մի հատ հասկանում եմ այդ պատճառը բան եւ այլն, դայց դա անցնում եմ առաջ, ոնց որ ինձ էլ շատ չեմ տանջում, առաջ ինձ շատ-շատ էի տանջում, կապ չեմ մոդելի թե չէ, ինչ-որ մի հատ թեթև բան կարող անեի, հետո ինձ անդհատ քննի, դու չպետք է տենց բան անեի, գնա ներողություն խնդրի կամ չգիտեմ, էլ չես կարա փոխես, դու վատն ես, ինձ ահավոր վատ բառեր էի ասում, հետո ասեցի լավ չէ, այդպես պետք չէ, իհարկե, հետո դու ունես այդ ինչ-որ ֆիշկեք, Ну, ֆիշկա ասելով այդ բանը inner child-ը, որ ասում ես, շատ կարևոր է իր մասին հոգ տանել ու իրոք չնեղացնել ու շատ դեպքերում մենք նենց բաներ ենք անում, որ իրականում մենք չենք անում, մեր ներսի երեխան է անում, որ ինքը այն ժամանակ հնարավորություն չի ունեցել անելու։ Հիմա դրա տեղը հանում է։ Ու շատ բաներ կարող սխալ լինեն, իմպուլսիվ լինեն, չէ՞ նույնը, որ ասում ես, ֆրազ ինչ-որ բան ասես, հետո փոշմանես դրա մասին, that's okay։ Մենք բոլորս էլ մարդ ենք ու վերջ-վերջը, եթե դու ինչ-որ սխալ ես արել, դու միշտ հնարավորություն ունես դա ասելու, որ ես սխալվել եմ, կներեք, էլ չի կրկնվի, ի ճիշտ ես ասում, осознать главное, а не просто сказать, типа, да, я сделал неправильно, и в следующий раз сделать то же самое, что ты. Да, да, я լիչեմ անի, հետո յորդանքա։ Սենց ասեմ, ես սկսել եմ իմ վրա աշխատել կոնկրետ այն վարքյանից, երբ որ ես հանդիպեցի իմ գողակցին, ու ես զգացի, որ ես ահագին աշխատելու տեղ ունեմ, որ ես մարդուն իմ կողքը պահեմ, որովհետև այս հարաբերությունները արժի պայքարել իրանց համար։ Երբ որ չարժի, ու այդ ժամանակ դու չես փոխվում, թքած ես ունենում ու հաջորդ հարաբերություններում ավելի վատ է լինում քո համար։ Ու այդ վարքյանից, երբ որ մենք սկսեցինք կռվել, ինչ-որ մանր-մունր բաների համար, հետո նստում անալիզ ես անում ուզած-չուզած, որովհետև դու պայքարի մեջ ես ու հասկանում ես, որ ստեղ չարժել օրինակ ես ասել, ստեղ չարժել սենց անել, չգիտեմ, սկսում ես սենց անընդհատ աշխատել քո վրա, հետո իմ աշխատանքը իմ արտաքինի եւ ներքինի վրա, իմ սերը դեպի իմ հանդեպ եկել է այդ հարաբերությունների ժամանակ, որ ոչ թե ասած ասենա, որ դու կախված պետք է լինես դիմացինից, որ աշխատես քո վրա, այլ իմ համար դա была конкретная точка, որ անջան Все, пора себя взять в руки и становиться лучшей версией себя. Даже если, окей, աստվածչան ինչ-որ բան չստացվի, հետո դու մնալու ես ինքդ քո հետ ու ավելի լավ զարգացնես քո մեջ այդ լավ կայքստվաները։ Հա, քանի առիթը կա։ Այդ շատ հավես բան, որ դու օրինակ քեզ ենց սիրում ես, քեզ ճանաչում ես նորմալ, հանդիպում ես մի հատ մարդու, ինքը դե լավ, ենց հանդիպեցի Ալիկին, ու ասած, որ զգացի, որ ինքը ենց խելացի աճած է եւ այլն ինձ հասնա, ասինքն ես էպիդի տեսնեմ, ու ինքն է հետո ինձ ընա, հետո ես են, հետո ինքն ինձ, ոնց որ ինչ որ կոնկուրենցիա է, բայց ինձ пассив է, ինձ իրար աջակցելով, բան իրար տանելով, կամ օրինակ որ մեկը հետ ամնում, նա էլ է հետ մնում, որ օգնի բան։ Այդ շատ հավես է այդ բանը, ոնց որ հասկանում։ Ճիշտ ասացիր, որ в отношениях, как по мне, должна быть здоровая конкуренция. Оба должны расти и удзыктаничивать. У все, пахагалюс, вот все, я другие это так кичайкальнерю. Неранду я так кичайкальнерю, и кнеркес, воров это у него высокие, не знаю, какие-то цели, а у тебя целей, например, вообще нету. Это снароки. Կամ օրինակ ինձ այդ ինքս ինձ սիրելու մեջ օգնում է մարզվելը, չէ՞ պիլատես, յոգա, բայց որ այդ անում եմ ոնց որ իմ համար ոչ թե ուրիշների։ Այդ eating disorder-ի ժամանակ ես անում էի ուրիշների համար, որ ասես վայ նայեք ես անում ինչ որ 2 ամիս է տվել, այն որ բայց դրանից առաջ է, դրանից հետո էլ հիմա, ասես անում եմ իմ համար, ասես ահա դից բան երբ ուզեմ, որ առատ զարթում ասես զգում եմ պիտի ձգվեմ գնում 20 րոպե յոգա եմ անում, բան։ Это лаук, ну просто это лавскам, с ним хамона детарцич, понятно. Ինքդ քո համար գոլեր ես դնում։ Այդ շատ կարևոր է։ Ես էլ օրինակ որ ժամանակին պիլատեսի էի գնում, որտեղ հոգուս համար հարազատ էր, ուսած ամեն մարզումից հետո հասկանում ես թե քո մարմինը ինչի է ընդունակ, ու սկսում ես քեզ ավելի շատ սիրել, ասես մի տեսակ հանգստացած ես զգում, սկսում ես դավայել։ Հետո սկսեցի մասաժների գնալ մենակով, որ պրոստը ինքս ինձ ժամանակ տրամադրեմ, որ ախպեր այս մարմինը հոգատարություն է պահանջում, ինքը այդքան քո համար անում է, խի իրան չտաս ինչ-որ բան զանեն։ Так что да, պարապմունքները կարևոր են, ոչ թե մենակ մարմնի համար, այլ նաև հոգու համար, ու իրականում այդ շատ ալեցնում ստեղը։ Օքեյ։ Սկանդալային հարցենք ասած, դուրս փորձել ես դիմել, եթե ստացվել է ինչ է ստացվել, եթե չես դիմում, ինչ չես դիմում։ Մի հատ հիշեմ, դուրս չեմ փորձել դիմել, քանի որ, սենց ասեմ, 2 տարի առաջ ես դեռ մտածում էի, որ ես այդքան չեմ աճել դուրս դիմելու համար։ Բավականին շատ կարեկտիրովք եք դեռ պետք է անեի, որ կարողանայի դուրս դիմեի դասուդա, իսկ հիմա ես ինքս էլ չեմ ուզում դուրս դիմել։ То есть պետքա պահ գա, որ ուզենաս այդ քայլը անես, որովհետև դա պատասխանատու քայլ է, դա լուրջ քայլ է։ Հաշվի դու թողելու ես սա ու գնաս։ Պատրաստ ես, ես դեռ պատրաստ չեմ։ Դրա համար էլ երևի չեմ դիմել։ Մի անգամ ա եղել, որ Vogue-ի open call-ին էի մասնակցում, catwalk պետք է նկարեի, այտենց դնել վիդեոն, real-ը կարծեմ դա երևի տեսել ես։ Գցել եմ, բայց դա ոչ մի արձագանք չի ստացել ու առաջ կարող է շատ ծանր տանեի, ասել եմ, օքեյ, այդքան մարդ կա դիմով, ախպեր։ Come on, ինչի վրա էր դու այտենց հույս դրել։ So yeah, ասիլա, փորձանք չի, կարող է մի օր գցեմ ստացվի, մի օր չէ։ Բայց այդպես կոնկրետ միտք դուրս դիմելու համար չկա։ Հիմա օրինակ ես էլ չեմ ուզում դուրս դիմեմ, բայց օրինակ կդիմեմ կորեան զուտ կորեան տեսնելու համար։ Մենակ դրա համար կդիմեմ, ինքը Եվրոպա հեշտ կգրեմ ստուվա։ Ես գալիս եմ հետո։ Ոչ։ Մենակ չեմ, այն օրը գնաց մեկ ետել է խոսում մոդել, էլի ասում է որ տիպո դրսում ենքան բան է, ասենց անորոշ գումարը կարող է Հայաստանին հավասար լինի այդտեղից ախսեի հետ հաշված այդ մինուսը, որ օրինակ արժի գնալ մենակ ճամփորդելու համար կորեան արժի տենալ։ Վայ, ահա որ այս դրամանի վրա որ բավարար տարվել ես։ Տղիտոգա։ Հիմա անխինը դուրս եմ նայում։ Լավն է, ես ինձ անցել եմ իրա կողքով չեմ նայել։ Լավն է, ես բան եմ նայում Կարոյ վեջնի իմանարդ, այդ երկրորդ անգամ էի նայում, հետո ասի լավ ոնց փոքվեմ սրանցից, ոնց փոքվեմ, ասի լավ ուրիշ նոր բան սկսեմ, սկիզբը դուրս չեկա, բայց հիմա արդեն դուրս գալիս է, 2 սեզոնը, առաջինը սկսեցի։ Գնայեմ այդ մեկը, բանն եմ ես վերջինը նայել, Glory, Slava։ Չեմ նայել։ Ոյ, շատ ուժեղ է, շատ լավ, դաժան է ինքը իրականում, բայց այս լավն է, կհավանաս լուրջ, արժի նայել։ Լավ, կմտածեմ։ Գնանում Այնքան քիչ բան եմ նայել, բայց սաղ նայեցնես, ահա որ լավն է, որ այդ Կարոյ վեջնի մանարխը ալիքի հետ էինք նայում 20 թվի, այդ ժամանակ նոր դուրս էր գալիս, ինքը բանձոր նայում, ես տետը COVID-ը բացացանում, խոսում ենք նայեց քյութեր ու սպասում ենք, որ այն մեկը նայ հետ Вообще couple of doramanayna շատ կայֆ բան է, պրակտիկա է, այդ բոնդն է նախ ստեղծում, երկու թրիկը ընդհանուր բան ունեն քննարկելու։ Օրինակ ես էլ որ հիմա ինչ որ բան եմ սկսում նայելու, միած սերի առանց իրա եմ նայում, կատաստրոֆա։ Բոլոր։ Ոնց դու կարա ինչ դեր։ Դա որ մոս իած դորաման դարն վեճնի մոդը։ Առաջինն ու վերջինն որ հետս նայեցի, մտածեք լավան։ Հա։ Ու ես մտածում եմ Ջումոնգը չինական է, այն որ իմացա կորեական է։ Ասել եմ դեզ Ջումոնգը էլի սիրում, հետո ասում եմ լավ չինական է, այդքան շատ չսիրեմ, բայց հետո իմացա կորեական է։ Ասում եմ չինական է, այդքան շատ չսիրեմ, դե չինական է։ Բավարար անցանք։ Ինչ եք փոխել ոլորտում։ Ասացի, բայց ընդհանուր Հիմա որ թվարկեմ, ինձ թվում է չեք բարձնի։ Պատասխանատվություն կավելացնի։ Երեք բան։ Պատասխանատվություն կավելացնի զարգաշիկների մոտ, որ պատասխանատու վերաբերվեն ախպեր իրենց պրոյեկտներին եւ իրենց ծրագրերին, որ ասենք գալիս տեղ ես հասնում, իմանում ես, որ շորը դու պետք է բերեիր, վեշոկեն դու պետք է վերցնես, ապշե շորը դու պետք է հարթուկես, ու ապշե ինքդ քեզ վճարի ուրաբեղի։ Ջրային ես հա։ Շատ, ես այդ թեմաներով շատ ցած իմպուլսիվ եմ դառնում, լավ եմ անում, հիշեք որ ես խոյեմ, ինձ կարելի է։ Okay, ես ջրհոսում եմ, խախար լրված եմ։ Հա, կստացի ես ջրհոսների հետ շատ-շատ լավ եմ։ Իմ որ ամենամոտիկները ջրհոս են եղել միշտ։ Դուք շտո հա։ Նույնք եմ էլի անում։ Երբով կայեմ անում, ձանն այս հենց հետո տանեմ։ Համով չայի քյուրասիր եմ, մեջը լանդրջում ես։ Լավ, վсё, ես գնամ արդեն։ Ժամացա։ Հա, օքեյ, ունենք։ Երկրորդ բանը որ կփոխեի ոլորտում, պատասխանատվություն ու ինչ։ Այսինքն հիմա մտքիս որ սենց ասեմ կոնկրետ ինչ որ բան չի գալիս, շատ մանր մունր ինչ որ ասպեկտներ կան, որ ասեմ տեղում ընկնի անեմ։ Հա, օքեյ։ Ինչ խորհուրդ կտաս սկսնել ոլորտներին կամ ոլորտ մտնել ցանկացողներին։ Պատրաստ լինել, որ շատ հոգեպես դժվար է լինելու, ու սկսվելու են խնդիրներ մարմնի հետ, առողջական խնդիրներ են սկսվելու, ու խորհուրդ կտամ չկոտրվել, որովհետև մենք ունենք ցավոք սրտի ոլորտում շատ անտակտ մարդիկ, ովքեր անցնում են սահմանը ու սկսում են հոգեկանի վրա կոպիտ ասած ազդել, ազդեցություն ունենալու, եթե մարդը մի քիչ թույլ ֆիզիկա ունենա, կարող է չդիմանա ուղղակի, կարող է ինքը դուրս գա ոլորտից ու հետո իր մոտ ավելի լուրջ խնդիրներ սկսվեն։ Օրինակ իմ մոտ այդ դրա պատճառով բան ատրոֆիկ գաստրիտ է սկսվել, то есть есть повреждённые частицы стенки желудка, которые не восстанавливаются больше. То есть их я просто ханамеру, дыра պատճառով իմ մոտ անընդհատ ինչ-որ ցավեր են, вообще խնդիրներ կան։ Հա։ То есть պատրաստ եղեք, որ կարա եւ այդպես լինի։ Ու ես խորհուրդ եմ տալիս, որ օրինակ չգնամ մեզնից բան, այդ ոլորտի մոդելներից խորհուրդներ հարցնել, անպայման թեկուզ հոգեբանական կնարման, որտեղ մեծ մասամբ պատասխանում ենք, դու ես դու պատասխան դիտեմ, հա։ Ես էլ չգնեմ անձնական չաթով, ինչ որ Insta-ի story-ներով եւ այլն միշտ խոսում եմ, շատ կարևոր է, որ պատրաստ մտնեք ոլորտ, իմանաք, որ կարողա ձեզ ասել, չգիտեմ, աչքդ լավը չի, դու ոնց որ իմանաս, որ քո աչքը լավն է, ու այդտեղ չդրես զվակի, հա, ու վերջ։ Դες այդ self-love-ը շատ-շատ պետք է արվի ոլորտ մտնելուց առաջ։ Պետք է այն, որ ձեզ սենց սիրեք, փայփայեք, որ հանգարց ինչ որ մի բան չլինի։ Բայց ինչքան է իրանց սիրան, մեկը ինձ էլ էր թվում, որ ես ինձ սիրում եմ, հետո մտանելով հասկացա, որ պատրաստ չեմ, ընթացքում սկսվեց էլի այդ ինքսից պաշտպանելը, սենց հասկանալը, որ չէ իրենց ասածը ոնց որ կաղա անձնական ուղղված չի, ուղղակի ինչ-որ մասնագիտականն է իրենց ասած։ Օրինակ ես էլ որպես SM մասնագետ կարողա նայեմ ինչ-որ մոդելի, ասեմ, չէ, իրա այս ինչ բանը համապատասխան չի, ես չեմ վիրավորի իրան, բարձր ուրիշների մոդել ոչինչ բան չի, չեմ մտածի էլի, այդ մակարդակի ոնց որ ես բոլոր մարդիկ իմ համար սիրուն են։ Բայց օրինակ կարողա ասեմ, չգիտեմ, պետք է ստե ժպտալ ինքը ոնց որ ամաչկոտա չի կարող ժպտա, իրան այս տեխնիկի վրա չվերցնենք։ Այդ այլ է այդ մաքսիմում, իրան է կարող ասեն, չգիտեմ, եթե ուզում ես ունեք, որ ուրախ պրոյեկտներ, այդ ուրախ պրոյեկտներ ավելի ուրախ չեն, ուրախ պրոյեկտներ ոնց որ կանչեն, ոնց որ աշխատիքով վրա, մաքսիմում էլի, ասենք չեմ դնի վիրավորեմ, բայց ես այլ ոնց որ որպես հաճախորդ կարող է ինչ-որ տեղ նայեմ, ընտրողական նայեմ, բայց նորմալ է այս ոլորտում։ Միանշանակ։ Բայց ոմը չգիտեմ, ինչքան էլ բան լինի, ես ասում եմ, որ մոդելը մանեկեն է։ Հա, իրա սկացմունքներով եւ այլն, բայց այդ պահին մոդելը պիտի ցույց տա պրոդուկտը, եթե համապատասխան չէ պրոդուկտին, Վերջ։ Դե ոչ մի անձնական վիրավորանք չկա էլի, այդտեղ անձնական քովը վերցնես։ Ու հետո вообще այս ոլորտ մտնելուց պետք է շատ ու շատի լինես ու կոպիտ ասած ինքդ քո վրա կարողանաս, որովհետև պահա գալիս օրինակ որ սենց ասում եք, չէ՞ որ շատ դեպքերում պատվիրատուները ինչ որ ֆեյլեր են տալիս բանում, բայց մոդելից էլ է շատ բան գալիս։ Եթե դու օրինակ գնաս ինչ որ պահանջկոտ դեմքով սյոմկային ու սաղ վաղ մուննա թռնես ու պահանջես որ ինձ, էլ չես գնա։ Այդ դեպք կարա շատ վատ ասի, հա։ Ու պետք է գիտակցել, որ այս ոլորտում բոլորը, ախպեր բոլորը իրար ճանաչում են, սենց թե նենց, եթե դու դաժե երբեք իրար չեք տեսել, քո մասին հաստատ ինչ որ մեկը ասել է։ Պատվիրատուներից, ֆոտոգրաֆներից, ստիլիստներից ու քո մասին կարծիքա կազմվելու, то есть պետք է շատ աշխատես քո վրա, որ հանգարց դրա պատճառով հետո ինչ որ պրոյեկտ ֆեյլ չլինի։ Ապրես խորքներով։ Ամենասիրելի ֆոտոշուտը։ Ամենասիրելի։ Շատ են, բայց ամենաշատը հեսա կասեմ ես քեզ անունը կտամ կկարդաս, որովհետև ես երևի չեմ կարողանա ճիշտ իրան արտաբերեմ, փորձել եմ, բայց չեմ կարողանում։ Ինքը clothing brand-ը Կալիֆոռնիայում է ու եկել էինք ստեղ նկարելու իրան, ես էի ու մեր սիրելի Ինգան էր։ Donde Pardieu, which եթե brand owner-ը նայում է, I'm sorry, հաստատված բանով չենք անում, ուղղակի ինչ որ sense, իրենց մոտ երևի թարց կլինի, չգիտեմ, ոնց կլինի։ Փոքր դնամ նկարն այստեղ։ Գրինց ոնց է ճիշտ դա արտասանվում, թե brand owner-ին, թե photoshoot-ը, հա, ով գիտի ֆրանսերեն։ Այն որ իմ ամենասիրած շուտերից մեկն է ինքը եղել։ Չէ՞ որ վերցրել։ Իհարկե, թերթի։ Դա գրեմա։ Ո՞նց է ինքը ներքևա քոզից թվում էր վերև գլիշ։ Չէ, բավականին ներքևա, որտեղ կարծեմ մի տարի առաջ է եղել ու միջոցում ինքը ամենալավ հասա Ինգային հսուտը։ That's my favorite shoot, and որ իրանից այն կողմ դեռ ոչ մի շուտ չեմ ունեցել, որ տենց իմ դուրը կգա։ Էս մի նկարն է։ Լավ, գտնեմ, ժամանակ կորցնենք, վсё։ Հա։ Ինքներ։ Վсё, օքեյ։ Ամենավատ ֆոտոշուտը, որ ոչ մեկի չես ցույց տաս, նո, ոչ թե ցույց տաս, այլ պատմես ինչի է գոնե։ Վիզուալ պատկերացնենք։ Լավ, վիզուալ որ պատկերացնենք։ Դա եղել է 2 տարի առաջ, երբ որ ես դեռ էլի խնդիր ունեի իմ տեսքի հետ, ու ես էլի գնացել իմ extension-ները հանել էի ու պլյուս այդ ժամանակ լավ գիրացել էի, կարծեմ աշուն էր։ Ու ես գնում եմ մազերս ներկում եմ ինչ-որ սենց չկա է դաժը որս։ Շատ վատ էլ եմ, որ մաքսիմալ վատ գույն եմ ներկում ու ինձ կանչում են շուտի վիազնի շորերեն, հայկական արտադրության, ֆոտոգրաֆը նորը այդ ամեն ինչի մեջ, ես չգիտեի, որ սկսնակ ֆոտոգրաֆի հետ եմ աշխատելու, բան չունեմ ասելու, լիքը սկսնակներ կան, որ իրանց մասին չի խոսքը։ Հարսանիք նկարող ֆոտոգրաֆի մասին է խոսքը, դե պատկերացրու։ Ու ես И эти вязаные костюмы, господи! Կաննի կարծես դու խնդրում։ Կյանք չունեմ այն տիպի, որ յա պրոստը լումի համար։ Չէ, կորած, շատ կորած ինչ որ բան էր։ Ես դեռ չգիտեմ խիեմ ես գնացել, բայց anyway։ Կյանք այդ նկարները այն որ ամեն տեղից ջնջել եմ տվել։ Այն որ խնդրել եմ ասել եմ ես դեռ կարամ դաժե հա գումար ուղարկեմ ջնջեք։ Հետո ընկերներիցս մեկը ուղարկում ասում անես դու ես։ Հասկացել մեկ պատկերացում երևի կազմավորեցին։ Հաջորդ բացը ֆոտոշուտ, որ երբեք չես մոռանա։ Էդ էր։ Կարամ ես հարցում ավելի ջնջեմ, որտեղ ում հարցնեմ երևի նույն բանն ալնելու։ Բայց ֆոտոշուտ չէր, ինքը մի հատ էլ կար վիդեոշուտ էր, որ կյանքում չեմ մոռանա։ Բանը Ինձ շատ հարազատ մարդկանց հետ եմ այդ ամեն ինչը կազմակերպել իրականում, հիմա իդեալ համակարգի համար էինք նկարվում, համ սիրել եմ այդ շուտը, համ ահավոր վատ եմ եղել դրանից հետո, որ ասենք ժամը առավոտը երևի 6-ից, այո, մենք մինչև իրիգունը 8-9 սյոմկայի ենք եղել, ինչը նորմալ է, բայց մենք եղել ենք Սյոնկայի աշնանը, եթե ես ճիշտ եմ հիշում, ու այդ եղել է իդեալի Զավոդում, դե Զավոդը կաֆելի մետլախի, դու պատկերացրու ինչ ռազմերներ է ու ինչ ցուրտ է, ու մենք բոլորս լատեքս ենք հագած։ Սառը, ու այնտեղ այդ եկատարածությանը մի հատ այս հրաչափի պլիտա է դրած սովետակը։ Դեսից ցրտահարվել էինք մի այլ տիպի փոշին, այն որ այն տիպի փոշոտեր, որ այստեղս միջև ուղը հասել էր։ Գնացել ես դուս, հազացել ես փոշիա, դուս եկել ես մաման եկել ասել սրբելա բանով, սալպետ կեքշոտ։ Դա մի քանի աղջիկ էիք անում, տար չէ՞։ Հա, ես էի Անուշներ ու Լիլիթներ։ Ու դաժե նկար կա ոնց ենք մենք այդ 3 հոգով, այդ եկազավոդում մի հատ պրիտայ մոզստած։ И причем в конце бана съемки у нас закончились абсолютно все вкусняшки, а у нас еще 3 часа съемки. Мэнк сарат манто, отсюда уже сопля висит, и ты такая сидишь уже вообще не фотогеничная. Ինքը միջև վերջ կհիշու, ինքը տեղ ունի հիշվելու։ Ռեզուլտատը տեսնում ես շատ սիրուն է հավաքած, բայց մանր-մոնր կադրել ու «Стоило, да, наверное, столько часов жопу отморозить». Да я люблю. Բայց հիշվել է ինչ խոսք, էլ չեմ հիշվի։ Ուրա, եղեք։ Որ բրենդի հետ կուզեի համագործակցել, մի հատ Հայաստանում, մի հատ դրսում։ Դրսում Պրադայի հետ դրսում կուզեի համագործակցել, երևի շատ վերև եմ վերցնում, բայց հիշեք ես պահը։ Պրադան, իսկ ստեղ ինչ ամ մնաց։ Ինքնավստահություն եմ ինչ ամ։ Բայց իրոք, որ ասեմ ինչ-որ կոնկրետ բրենդ կա, որի հետ կուզեի համագործակցել, հա, դենոտ, այդ պրեգոմեշը, որ հիմա դե կարծեմ դուրսն է, չէ, ինքը ավելի շատ, դրա համար մտացցի, որ դրսի վրա է, չանցցի էր պրեգոմեշը, բայց պրեգոմեշը այն ատ, իարկ է։ So, եթե դուք նայում եք, եթե տենց բանը մի, վաբշե գրեք ես մեծ սիրով։ Իմ պատկերացնելու ավելի շատ հայկական դիմակերպով մարդկանց են վերցնում։ Ինչքան, նո, բացի ինձնից, ես էլ եմ նկարում ենթավոր, ես հայկական, ես զարմացավ, որ ենքից կանչնեց, ամեն ես հայկական դիմակցիվ չէ, ինչավ է։ Մեկ եմ մեկն է հիշեցի, խրոնագրովի համարդ կուզեի։ Հո։ Հա, չէ, հո։ Թայմի, թայմի համար նկարվել ես։ Թայմի համար չեմ նկարվել։ Չմտածեցի, խրոնագրովի մասին մտածեցի, հա, պրոստը այն մեկը ինձ ոչով ավելի աբանանում, գրավում։ Այո, սկսում Ինչի համար երբեք ոնց եմ գրել, երբեք չես նկարվի, ինչքան կումայր, որ առաջարկել, օրինակ ռաբիս տեսարելովակ կամ չգինում։ Ոյ, եղել է, որ շատ են առաջարկել ու եղել է հենց ռաբիս տեսարելովակ, որ ասել եմ աղբեր հերում չէ։ Նո, նո, նո։ Չիս դենգ է։ Չիսակի գրելու։ Լոտ, որ նկարվ ես։ Կլիպի համար։ Իրա է ջով։ Իրա է ջով չէ, գրել են, որ շատ ահավան է, խնդրում ենք, դու դաս ու դա։ Այդ երդ։ Մի տարի առաջ կարծեմ։ Հա չէ, ինձ մի քիչ ավելի ուշ ինքներ, բայց իրանից հետո էլի ինչ-որ կար, բայց ավելի շատ կորած դեմք էր, ու դաց ասում էր ես պատրաստ եմ, դա բայց մենակ նկարվի, ասի ես պատրաստ չեմ։ Հա շատ կտենց եմ գտնում։ Չեմ որտեղից եմ գտնում։ Ու հիմնականում են մարդիկ են, որ նույնիսկ մոդելային ոլորտին ծանոթ չեն։ Հա, հենց դա։ Պլեսյուն աղջիկ են մոդելից, հենց։ Ու էս էլ մի հատ խորհուրդ, որ միշտ նենց պրոյեկտներ վերցրեք, որ հետո չհամաչեք։ Այո, խորհուրդ գոհ է։ Դուք լեվելը պետք է պահեք, էլի։ Հա, ես ուզեցի։ Ես դեռ բանն էի վեբինար, մոդելի մասին, այդտեղ ցած բոլորին խորհուրդ եմ տվել, որ Ոնց որ ամենասկզբից ընտրեն իրանց ոճը, օրինակ եթե նկարում են ռեստորանների համար, իմանան որ հետո ֆեշնից իրանց շատ դժվար են կանչելը։ Դե ֆեշնն են, բոլորն են իրանց ուզում նկարել, բայց իրանք պիտի ոնց որ ֆեշնի մեջ մնան։ Այդ հա կյանքի դասերը որ տալիս ենք դաս։ 100%-ը դի այն որ անկանչի եթե միքսեք ու ուրջ ընդունեք ու բյուջեի համար չարժի ամենտեղ նկարվել, որովհետև sense մի հատ էլ բան կա, որ պատվիրատուները տենում են դերքը շատ է խաղարկվում, կարա շատ թույն պրոյեկտ լինի, բայց քեզ էլ չվերցնեն դրա համար։ Այո։ Բայց մի հատ էլ բան կար, որ ասցիր ինչը երբեք չես համաձայնվի, հա, բանը, մերկ նկարահանումները, լրիվ մերկ։ Իսկ եթե մենակ քո համար լինի։ Այն որ մենակ ինձ պահեմ, դաժե, знаешь, դաժե наверное այդ չէ, որովհետև ինձ դուր չի գա, որ все-таки անծանոթ մարդ է ինձ նկարում, այդ նկարները պահում եմ, ստուդիայի शंका लेंगे जो हर जगह बात नहीं कर चुकी थी տեսակ ինձ կոմֆորտ չէ իսկ դա մեկա չէ ռեդիմ համար շատ-շատ ինձ իմա Хорошо որ բրենդի համար կնկարվեի անկախ վճարից եթե անգամ անվճար լինես Պրադա Okay գիտեի ու դա դա հասնի հələ ոչի ամենատարօրինակ բանը որ լսել ես մոդելինգի մասին դրսից կապված դեր կապչի որ մոդելները պարտադիր հոստեսել են ելնում ու որ մոդելները շատ դեպքերում էսկորտնիցաներ են like what the fuck լոգիկա չկա դրա մեջ բայց կա այդպես opinion կա այդ ստանդարտը որ ռասիստի մոդելը ուրեմն սիրուն են ու էսկորտնիցաներն են սիրուն that's my model ու հետո արդեն մոդելն է Да, то есть сейчас не пытаюсь никого принизить, но моделинг есть моделинг, эскорт, не знаю, хостес есть хостес. У Эвеля Депкоинак, որ մենք նկարահանում ենք ունեցել ու վերջում չեն զգուշացրել, որ պարզվում է մենք որպես մոդել պետք է մնանք այդ զավիդենիայում որպես հոստ գիշերը մինչև ժամը 1-ը։ Հա, ու որ քրեշքես թռել է ինչի համար։ То есть մենք դաշ չենք պայմանավորվել դուք եք sense բանանում, կարող է այս մարդը Ես չեմ ուրիշնա անգերը դեմա որ ինքը հոստես լինի կամ պապան դեմա կամ ինքը вообще չի ուզում այդ ամեն ինչը անի Вот это вот пренебрежительное отношение к моделингу мне вообще не нравится Ой, մարզվում ես եւ ինչու Մարզվում էի, հիմա էլ չեմ մարզվում, պիլատեսով էի զբաղվում, բայց դե քանի որ այնտեղ տենց գլխի վար պետք է կախվես դու-դա, у меня проблемы с мигренью, у меня они участились И мне оказалось, что противопоказаны вообще какие-либо физические нагрузки, как сильные. То есть даже фитнес, weightlifting, бан, там они еще есть чем караны. Даже это лёгкий гнам, я им вот шатаналюен. So я если мачем марзум, без драгашине порцуем из заспем форма и меч пахничка на наравора. Интересно? Да. Ванскинес не был ханди кам аркели моделингов сбавлен. Խանդի տեսարաններ եղել են։ Դու? Հա, խանդի տեսարաններ եղել են, դա նորմալ է իմ կարծիքով։ Ու խանդը ինքանով է նորմալ, երբ որ դա առողջ է։ Երբ որ դա արդեն անառողջ է դառնում, ստեսություն։ Անառողջ խանդը արդեն խոսում է մարդու անինքնավստահության մասին, մեր մոտ դա չկա։ Մեր մոտ ավելի շատ տենց ինչ-որ Cute flirty վիճակներով արվում, իսկ արգել էլ կյանքում չի եղել, երբեք, այսինքն այդ գալիս են անարից, որ դու ռեսպեկտ ես անում ինչով է քո պարտներով զբաղվում ու դու իրան կոպիտ ասած ընտրել ես ամեն ինչով, ինչ որ ինքը կավում։ Այդ ամենասխալ բանն է, որ ես կողքից տեսնում եմ մարդու մտնում է հարաբերությունների մեջ ու դուք ինքը կորում է ասպարեզից։ Փոխվում է, սկսում է շփվել, ընկերներից զրկվել, չգիտեմ, ախր դու մարդ ես, դու առանձին Լիչնեստ ես, ոչ մեկ իրավունք չունի արգել էլ քեզ ինչ-որ մի բան անել։ Ու եթե ձեր հարաբերության մեջ այդ արգելքը կա, it's a major red flag։ Չի կարելի։ Դուրս եկեք այդտեղից։ Հա, всё։ Всё, չեմ հավատում, դա լավ էր։ Բան ենք անելու հիմա փոզինգի դաս։ Օ։ Օ, հայերեն մոտ, ի՞նչ լավ տեղ է։ Սպասի։ Աստված գիտի հիմա ինչ եմ անելու, բայց ձին շտարինակ շշկով Какие они красивые! Здесь очень розы. Ах, пасторелը ցարեք պատրաստել։ Չունեք դուք։ Երավ այս էլ գերիներ պետք է ունենաս։ Սնային տայբյալ ծորիքնային։ Ծաղներ եմ հոզինգանում։ Ոնց կուզես։ Կարաս չէ, կարաս հա։ Давай без них лучше. Սպասի, ստեղից պետքա ետ հրաստու ժամպանում էլի։ Հենց 10 վարկյան։ Հա։ Okay։ Կարաս հաշվես, ինչի վարդ։ И начали. Пять, пять, вот, именно таз, пять. Ես տենց ավելի պլավն եմ շարժում, բայց իմացեք, որ մոդելներ կան, պրամ սենց արագ չգիտեմ Էդ էլ նայած կախված սյոմկայի միշտ պետք է հաշվի առնեք ինչ նկարահանում է ու ինչ դինամիկա է ձեզանից պահանջում ու ձեր թայփն էլ միշտ հիշեք ես ավելի պլավն եմ ավելի տենց թիթիզոտ բաներ ունեմ